Եթե մի օր աղջիկս ինձ հարցնի՝ «Մամ, ինչու պիտի գիրք կարդամ, եթե հիմա ամեն ինչ կարելի է մի քանի վայրկյանում գտնել հեռախոսով։ Չէ՞ որ միայն գիրք կարդալը ինձ հաջողակ չի դարձնելու, միլիոնատեր չի դարձնելու»։ Ես այսպես կպատասխանեմ, կասեմ՝ գիտես, ինֆորմացիան այսօր իսկապես շատ է, բայց մարդուն կյանքում առաջ տանում է ոչ միայն այն, ինչ գիտի, այլ այն, ինչ հասկանում է ու զգում։ Գիրք կարդալիս դու մտնում ես ուրիշ մարդկանց կյանքի մեջ, տեսնում ես նրանց վախերը, սխալները, ընտրությունները ու կամաց-կամաց սկսում ես ավելի լավ հասկանալ մարդկանց։ Իսկ մարդը որքան լավ է հասկանում ուրիշներին, այնքան ավելի հեշտ է հասկանում նաև իրեն։ Եվ գիտես, այո, դու ճիշտ ես, գիրքը քեզ անմիջապես հաջողակ չի դարձնի, բայց այն քեզ կդարձնի մարդ, ով կարողանում է մտածել ինքնուրույն, տարբերել իր ուզածը ուրիշների սպասելիքներից, ու հենց դա է մի օր օգնում քեզ գտնել քո ճանապարհը։ Աղջկաս կասեմ՝ կարդա ոչ թե որովհետև պետք է, դպրոցում հանձնարարել են և այլն, այլ որովհետև մի օր կհասկանաս, որ ամենակարևոր պատասխանները երբեմն գտնում ես ոչ թե ինտերնետում, այլ քո մտքում։ Պահպանիր, գուցե այս պատասխանը քեզ էլ պետք գա։